Բարև ձեզ, հարգելի ակնդիրներ, շարունակում ենք մեր միջազգային հարաբերություններ և միջազգային իրավունք հաղորդաշարը։ Նախորդ մեր հանդիպման ժամանակ ես խոսեցի օգոստոս 10-ին 2020 թվականի ստորագրված մի կարևոր համաձայնագրի մասին, դա հայ-ռուսական զինադադարի մասին համաձայնագիրն էր։ Այն ժամանակ ես նշեցի, որ այդ օրը 2020 թվականի օգոստոսի 10-ին ստորագրվել է մեկ այլ կարևոր փաստաթուղթ, ավելի կարևոր, քան անգամ այս Թիֆլիսի համաձայնագիրը, դա Սևրի պայմանագիրը, եւ խոստացած ես, որ մենք հաջորդ, այսինքն այսօրվա հաղորդմանը կանդրադառնանք դրան։ Այս պայմանագիրը կարևոր շրջադարձային վճռորոշ պայմանագիր է։ Սրա մասին մեր պատմագրության մեջ տարբեր կարծիքներ ու անդրադարձներ են եղել, բայց ցավոք սրտի մեծ մասամբ դրանք եղել են ոչ մասնակիտական վերլուծություններ, դրանք հիմնականում պատմական, նկարագրական, մինչև ես կասեի քաղաքագիտական մոտեցումներ են երբեմն եղել, բայց երբեք իրավագիտական չեն եղել։ Ես այս հաղորդման ժամանակ կանդրադառնամ ընդհանուր փաստաթղթին, ապա եւ հաջորդ հաղորդումների ժամանակ ըստ հնարավորությունների ավելի մանրամասն ու մանրակրկիտ մենք կխոսենք այդ պայմանագրի մասին։ Հիմա դուք այստեղ տեսնում եք պայմանագրի պաշտոնական վերնագիրը, որը կոչվում է խաղաղության պայմանագիր, դաշնակից եւ ընդերակա երկրների եւ Թուրքիայի միջեւ ստորագրված Սևրում 2020 թվականի օգոստոսի 10-ին։ Կբացատրեմ նաեւ թե ինչու է այս ակոչում դաշնակից եւ ընդերակա երկրների միջև։ Սևրի պայմանագիրը առաջին համաշխարհային պատերազմը ավարտող 5 պայմանագրերից մեկն է։ Այստեղ բերված են նրանց պաշտոնական գրությունները անգլերեն լեզվով, որովհետև փաստաթուղթը ինքը 3 լեզվով էր, այլ ճիշտ նույն փաստաթուղթը 3 լեզվով աստորագրվել, այդպես էր անգլերեն, ֆրանսերեն եւ իտալերեն։ Թե առաջի հաշտության պայմանագիրը, որ ստորագրվեց, դուք էստեղ տեսնում եք, դա Գերմանիայի հետ ստորագրված Վերսալի պայմանագիրն էր, եւ հենց Վերսալի պայմանագրի առաջին 27 հոդվածը դա ստեղծվելիք ազգերի լիգայի կանոնադրությունն էր։ Հետագայում բոլոր հաջորդող 4 պայմանագրերի մեջ էլ այդ 27 հոդվածը կրկնվեց, եւ արդեն 20 թվականի հունվարի 10-ին, այսինքն Վերսալի պայմանագրի հունիսի 28-ի ստորագրելուց կես տարի հետո ազգերի լիգան սկսեց իր աշխատանքները, գործեց մինչև 1946 թվական, հետո այն լուծարվեց եւ ըստ էության իր գործառույթը փոխանցեց 45-ի հոկտեմբերին ստեղծված միավորված ազգերի կազմակերպությանը։ Այսինքն այս կապը, օրգանական կապը, ժառանգականությունը բոլոր այս 5 փաստաթղթերի եւ ներկա ՄԱԿ-ի միջև ակնառու է, կրկնում եմ, որ բոլորի առաջի 27 հոդվածը դա ազգերի լիգայի հիմնադիր կանոնադրությունն է։ Սա Սևրի պայմանագրի անգլիական կամ անգլիալեզու պաշտոնական հրատարակությունն է։ Դուք էստեղ տեսնում եք բրիտանական կայսրության զինանշանը, ես առանձնացրել եմ նաև այստեղ առանցին, որ դուք տեսնեք, որ սա տպագրվել է թագավորական արքայական հրատարակության կողմից, հենց նորին գերազանցության համապատասխան կառույցի միջոցով, եւ ունի իր համապատասխան 964-րդ թվագրումը։ Ինչու եմ այս մանրամասն վրաշեշ տադրում, որովհետեւ շատերն ասում են, որ Սևրի պայմանագիրը օրինական չի եղել կամ ուժի մեջ չէ, իրենք շփոթվում են փաստաթղթի վավերացված լինելու եւ օրինականության միջև։ Ես հիմա հետագայում փաստեր կբերեմ ցույց տալու համար, որ փաստաթուղթը տվյալ դեպքում Սևրի պայմանագիրը անկախ վավերացված լինելուն այն ուժի մեջ գտնվող փաստաթուղթ է եւ այն գործել է եւ դե յուրե եւ դե ֆակտո։ Այստեղ տեսնում եք պայմանագրի ստորագրման պահերից մեկը, ստորագրում է Հունաստանի այդ ժամանակվա վարչապետ Վենիսելոսը։ Հայկական կողմից հիշեցնեմ, որ Փարիզի վեհաժողովին մասնակցում էր 2 պատվիրակություն՝ Պողոսնուբար Փաշայի պատվիրակությունը, այսպես կոչված ազգային պատվիրակությունը, եւ Ավետի Սահարոնյանի
գլխավորած պատվիրակությունը Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը։ Բայց բնականաբար փաստաթուղթը ստորագրել է միայն Ավետի Սահարոնյանը, ինչու՞, շատ պարզ պատճառով։ Փաստաթուղթը միջպետական էր, պետություն ներկայացնում էր, այսինքն Հայաստանի Հանրապետություն ներկայացնում էր Ավետի Սահարոնյանը, իսկ Պողոս Նուբարփաշան թեև կոչվում էր ազգային պատվիրակություն, բայց նա ըստ էության Պոլսի Պատրիարքի կողմից լիազորված անձ էր համայնքի, այսինքն թուրքայության, Օսմանյան կարսյան հայության ճակատագրի վերաբերյալ, բայց ոչ երբեք պետության կողմից լիազորված անձ։ Համարոտ մի երկու տվյալ Սևրի պայմանագրի մասին. Սևրի պայմանագիրը 433 հոդվածներից է բաղկացած, որը բաշխված է 13 գլուխների մեջ։ Ընդհանրապես հայերը, երբ որ խոսում են Սևրի պայմանագրի մասին, իրենց թվում է, որ Սևրի պայմանագիրը հայերի կողմից ստեղծված կամ հայերի մասին եղած փաստաթուղթ է, ոչ, հայերին վերաբերող հոդվածները ընդամենը 6-ն են, 88-ից 93-ը ներառյալ, ուղղակիորեն եւ անուղղակի մի քանի այլ, թե դրան էլի կանդրադառնանք, հոդվածներ։ Ինչպես ասել էի, փաստաթուղթը ստորագրել է 3 լեզուներով՝ անգլերեն, ֆրանսերեն եւ իտալերեն, այսինքն այն, հիշում եք վերնագրի մեջ, որ գրած էր դաշնակից ուժերի, գլխավոր դաշնակի եւ ընթերակա ուժերի, այդ գլխավոր ուժերը այդ 3-ն էին՝ բրիտանական կայսրություն, Ֆրանսիա եւ Իտալիա, մնացածը ընթերակա էր ընդհարվում, associated, այսինքն կից ուժերն, որոնց մեջ իդեպ Հայաստանն էր, հենց դրա համար էլ Հայաստանը ստորագրողների մեջ էր։ Այստեղ բերված են այն, այսպես ասած, գլուխների վերնագիրը, որի մասին ես խոսեցի, 13 գլուխները, այս 13 գլխից 3-րդ եւ 4-րդ գլուխների մեջ կա հայերին վերաբերող, առաջինը դա քաղաքական դրույթներն են, որը Հայաստանի Հանրապետության կարգավիճակի եւ սահմանների մասին, Թուրքիայի սահմանների մասին է խոսում, ինչպես նաեւ Վրաստանի եւ Ադրբեջանի հետ սահմանների որոշման ձևի մասին, իսկ փոքրամասնությունների պաշտպանության 4-րդ գլխում եւս բնականաբար խոսվում է, որովհետեւ անկախ նրանից, որ Վան Բիթլիս եւ Էրզում Տրապիզոն նահանգների զգալի մասը հանձնվում էր Հայաստանի Հանրապետությանը, միևնույն է, դեռևս բազմահազար հայություն շարունակում էր ապրել եւ պիտի ապրեր այդ նշածը տարածքներից դուրս, այսինքն ստեղծվելից կամ մնացորդյալ թուրքական պետության մեջ։ Դրա համար առանձին գլխում անդրադարձել է բոլոր փոքրամասնություններին, բոլոր փոքրամասնությունները, թվում նաև հայերին։ Այստեղ դուք տեսնում եք օսմաներեն լեզվով Սևրի պայմանագրի պաշտոնական կամ ոչ պաշտոնական թարգմանությունը, ասում եմ, որ բայց որը պահպանվում է թուրքական ազգային պետական արխիվում, այստեղ դուք տեսնում եք ֆրանսիական հրատարակությունը, էլի պաշտոնական, այս պաշտոնական շատ կարևոր է, որովհետև եթե հրատարակումա պաշտոնական հրատարակություն ունի, նշանակում է փաստաթուղթը պաշտոնական է, այն չի եղել, ինչպես շատերը ուզում են ներկայացնել, իբր ինչ որ միջանկյալ մի փաստաթուղթ։ Այստեղ ոչ պաշտոնական թարգմանությունն է ռուսերեն լեզվով, ժամանակին առած, կա 27-28 թվականին է տպագրվել, ասեմ, որ ռուսերեն թարգմանությունը գոնե այն մասով, ինչ Հայաստանին է վերաբերում, սխալաշատ է, որից էլ թարգմանվել է հայերեն այդ մասը, էլի շատ սխալաշատ, դրան եւս մենք կանդրադառնանք, իսկ ցավոք սրտի հայերեն հրատարակություն ամբողջ փաստաթղթի, այսինքն 433-րդ հոդվածների, այդ 33 հոդվածների չկա առ այսօր։ Հայերս մի տեսակ հատկապես երկրորդ համաշխարհայինից կամ 60-ականներից ավելի ճիշտ հետո քիչ անդրադարձ են ունեցել Սևրի պայմանագրին, որտեղ կար այն Կրեմլի կողմից ներշնչված փաստաթուղթը, որ սա առ ոչինչ է, որ սա չեղարկվել է եւ այլն եւ այլն, օրինակ Լոզանի պայմանագրով, թեև երբ որ մեկին հարցնեք, ասեք, օրինակ Լոզանի պայմանագրի մեջ ցույց տվեք այն հոդվածը, որով չեղարկվել է Սևրի պայմանագիրը, իրանք նման հոդված չեն գտնի, նման հոդված չկա,
չեն էլ կարող լինել։ Դրանք երկու տարբեր փաստաթուղթ են, տարբեր իրենց բնույթով, ստորագրողների շրջանակով, նպատակով եւ այլն եւ այլն։ Եվ գրեթե առնչություն չունեն երկու փաստաթղթի հիմնական հարցերը, հարցերի այն մեծ շրջանակը, որը քնարկվել է Սևրի պայմանագրում, պարզապես Լոզանի մեջ չի ներառվել։ Սա ես այստեղ բերել եմ մի հետաքրքիր ծրար կամ քարտ, սա միակ երևի անդրադարձն է հայոց պետականության Սևրի պայմանագրին ռեվոլյուցիոնի իրավարարի վճռին, հրատարակվել է Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականին, ինչքան էլ տարօրինակ է, եւ այդտեղ ձեր խոնարհ ծառան իր դերակատարությունը ունեցել է, տպագրվել է ընդամենը 500 օրինակով եւ առաջին իսկ օրը սպառվել է։ Սա այլևս չկա, թեև ես պնդում էի, որ անգամ եթե 5000 օրինակով տպեք, սա արագ սպառվի, դա տեղի չունեցա, բայց անհանդերձ հաջողվեց գոնե որոշակի անդրադարձ ունենալ այդ իրողությանը, որտեվ դա կարևորագույն ժամանակաշրջան է։ Գիտեմ, մարդիկ կա, որ անգամ փորձում են ներկայացնել, այ որ դուք խոսում եք նման բաների մասին, դրա համար կռիվ ու պատերազմ ալինում, ոչ, կռիվ ու պատերազմ նման բաներով չի լինում, նման բաներով հաստատ չի լինում, կռիվ ու պատերազմը լինում է, երբ որ քո երկիրը դու քայքայում ես, բանակդ կազմալուծում ես, երկիրը թալանում ես եւ երկիրը ի վիճակի չի պաշտպանել։ Գիտական լեզվով ասած, երբ որ խախտվում է ռազմա քաղաքական, հավասարակշռություն է։ Թե չէ, գիտեք, այսօր Ադրբեջանը պաշտոնապես մեր երկիրը համարում է արևմտյան Ադրբեջան։ Դե գնացեք կռիվ արեք, ինչի՞ չեք անեմ, որտեղ ուժ չունեք։ Ահա, ուրեմն ուժերի հավասարակշռությունն է խաղաղությունը պաշտպանում եւ ոչ թե իրավական փաստաթղթերի հոբելյանները նշելը կամ ինչ որ բան հրատարակերը։ Եթե ձեր ասածը այդպես էր, ուրեմն մենք Վարդանանստոնը չպտի տոնենք, որովհետև հայերը պարսիկների դեմ են կռվել, իսկ Իրանը կարծեք թե մեր բարեկամ երկիրն է։ Եկեք դրա մասին մոռանանք, ասենք, որ ինչ ենք կռվել կամ ինչ ենք Բյուզանդիայի ժամանակին արած Հայաստանի Հանրապետության դեմ ազգակործան, մեր տես ազգակործան քայլերի մասին խոսում, հույների հետ ինչի՞ է հարաբերությունները պատասխանում։ Այնպես որ սա կեղծ պատրվակ է, ամեն պարագային սա առայժը, սա եւ մի հարցազրույց պաշտոնական առաջին եւ միակ արձագանքն են Հայաստանի Հանրապետության։ Ահա, ուրեմն ես ասացի, որ ուղղակի եւ անուղղակի անդրադարձ կա Սևրի պայմանագրի մեջ հայերին, Հայաստանին, անդրադարձ ուրեմն 88-ից 93-րդ հոդվածներն են, իսկ 140-ից 151-րդ հոդվածը անուղղակի անդրադարձ կա, կրկնում եմ, խոսքը գրում է ազգային փոք եւ կրոնական փոքրամասնությունների պաշտպանության մասին։ Այս բնագրի հենց այդ հոդվածներն են, առայժմ մենք չենք վերլուծի 88-ից 93-րդ հոդվածները, սա հենց փոքրամասնություններին վերաբերող մասերն է, այսինքն չենք վերլուծի, հիմա չենք վերլուծի, բնականաբար կվերլուծենք հետո հոդված առ հոդված, գրեթե բառ առ բառ գնալու ենք հատկապես այդ 6 հոդվածները, դրանք շատ կարևոր են, կարևոր են ոչ միայն պատմական իրավաքաղաքական առումով, այլ կարևոր են, որտեղ այս փաստաթղթով է ձևավորվել միջին արևելքի այսօրվա, կրկնում եմ, այսօրվա քարտեզը, իրավաքաղաքական իրողությունները սրա վրա են խարսված, եւ այստեղ հարց առաջանում, որ եթե Սևրի պայմանագիրը օրինական չէ, ապա ներկայիս միջին արևելքի սահմանները եւ պետությունները ինչի հիման վրա են ստեղծվել։ Եթե ուշադրություն դարձնեք այս փաստաթղթին, առանձնացված մասով ես մի քիչ ավելի խոշորացրել եմ, դուք տեսնում եք, թվարկած են այն բոլոր երկրները, որոնց մասին անդրադարձ կա։ Դեղինով իհարկե նշել եմ Հայաստանը, բայց մենք տեսնում ենք, որ այստեղ խոսքը գնում է նաև առանձին, ասենք, բացի այն հարցերը, որոնց ասենք Կոստանդնապոլիս նեղուցներ, նաև առանձին պետություններ, ու տարածաշրջաններ՝ Քրդստան, Սիրիա, Հունաստան, Հայաստան, Սմյուռնիա, Հեջազ, Հեջազը ներկայիս Սաուդյան Արաբիան, Եգիպտոս, Պաղեստին, Սուդան, Մարոկո, Թունիս, Լիբիա,
Եվ այլն, եւ այլն։ Հիմա էլի հարցը կրկնեմ։ Հիմա այս ամբողջ մասին անդրադարձ է եղել եւ սրանց կարգավիճակը տրվել Սևրի պայմանագրին։ Լոզանի պայմանագրում սրա մասին անդրադարձ չի եղել։ Հիմա հարց, եթե Սևրի պայմանագիրը օրինական եւ իրավական չէր, ապա այս պետությունների, նշածս պետությունների ճակատագիրը ինչպես է որոշվել։ Իրենց կարգավիճակը ինչպես է որոշվել։ Իսկ նրանք անօրինական են, այդ պետությունները, այդ պետության սահմանները անօրինական են, կրկնում եմ, Լոզանի պայմանագրում որևէ անդրադարձ չկա, այլ սրանց մասին է։ Օրինակ Կիպրոսը հենց այս փաստաթղթով անեքսիա ենթարկվեց Բրիտանիայի կողմից, թեև տնօրինում էր դեռևս 1878 թվականին, եւ որից հետո արդեն 1961-ին Կիպրոսը անկախություն ստացավ։ Հիմա ինչ անօրինական այս ամբողջը, այս փաստաթղթի հիման վրա ենթամանդատային տարածքներ ստեղծվեցին։ Պաղեստին, Սիրիա, Հորդանան, կամ այնվանա Տրանսհորդանան, երկրներ ստեղծվեցին, Իրաքը, Սաուդյան Արաբիան, Եգիպտոսը, հիմա ի՞նչ ա նշանակում, այդ պետությունները չկան, որևէ իրավական հիմք չունեն։ Շատ հետաքրքիր է այս ձևակերպումների մեջ այս ուշադրություն, որ դարձնեք այս փաստաթուղթին, թվարկված է թե ով է ստորագրել բնականաբար այստեղ, եւ Հայաստանի կողմից ասացի, որ Ավետի Սահարոնյանն է ստորագրել, բայց նա ձևակերպված է, որ Հայաստանի պատվիրակության ղեկավար։ Սա էլ հետաքրքիր ներբություն է, ոչ թե Հայաստանի Հանրապետության նախագահ կամ բան, այլ Հայաստանի պատվիրակության ղեկավար։ Ինչու՞, որտեվ այս փաստաթուղթը ստորագրելու պահին կար Հայաստանի դեֆակտո ճանաչում, որը տեղի է ունեցել 1920 թվականի հունվարի 19-ին։ Այս փաստաթղթով տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության դեյուրե ճանաչում, դեյուրե ճանաչում, եւ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը, մեր հարևանների հետ, եթե համատենք, դեյուրե ճանաչում ստացել է, իսկ մյուսները, Վրաստանը եւ Ադրբեջանը, չեն ստացել նման իրավական դեյուրե ճանաչումներ։ Ահա, այստեղ տեսնում եք, հստակ գրված է President of the Delegation of the Armenian Republic։ Նույն ձևի այստեղ տեսնում եք Թուրքիայի այդ 4 անձանց անունները, որոնք ստորագրել են Սևրի պայմանագիրը։ Ես ուզում եմ հստակ ասել մի բան, միանշանակորեն պիտի հասկանանք, որ Սևրի պայմանագիրը ստորագրող պատվիրակությունը լիազորված էր դա անել, որովհետև այդ ժամանակ 1920 թվականին երկրի օրինավոր, օրինական, ճանաչված սահմանադրական իշխանությունը դա Սուլթան Մուհամմեդ 6-րդ Վահեդինն էր, Սուլթան Խալիֆը, որը այդպիսին մնաց առնվազն մինչև 1922 թվականը, այսինքն երկիրը լքելը, եւ պիտի ասել, որ օրինակ ի տարբերություն ռոմանովներին, օսմանները չեն հրաժարվել իրենց գահակալությունից, այդ իսկ պատճառով էլ նրանց մուտքը արգելված էր Թուրքիա երկար տարիներ, եւ միայն այս վերջերս կարծեմ թույլ տվեցին այդ անժարակներին վերադառնալու։ Ամեն պարագային ասածս հետեւյալն է, որ Օսմանյան կայսրության այդ ժամանակվա օրինական իշխանությունը մասնակցել եւ ստորագրել է փաստաթուղթը։ Սևրի պայմանագրի նախօրինակը 1920 թվականի մայիսի 11-ին է հանձնվել Թուրքիային Օսմանյան կայսրությանը, Օսմանյան կայսրության ղեկավարությունը քննարկել է այն եւ տվել է իր համաձայնությունը, այն որ ասում է ռատիֆիկացիա կամ վավերացում, շատերին թվում է, որ դա այդ խորհրդարանական, որտեղ այդպես են պատկերացնում, որտեղ ինչու, որտեղ մեզ մոտ Սևրի պայմանագրով զբաղվել են պատմաբանները եւ ոչ թե միջազգային իրավունքի մասնակիցները։ Ռատիֆիկեյշնը դա այն երևույթն է, որ պետությունը տալիս է իր համաձայնությունը փաստաթուղթը ստորագրելու, այդքան բան, այսինքն փաստաթղթին տալիս է իր համաձայնությունը, այդ համաձայնությունը հունիսի 25-ին տվել է Օսմանյան կայսրությունը
հավաքելով հատուկ նի սուլթանը եւ բոլորը բացառությամբ մեկի այդ համաձայնությունը տվել են։ Հետևաբար մենք ունենք Օսմանյան կայսրության միանշանակ համաձայնությունն ասարծի, բայց դրա մասին մենք հետագայում կանդրադառնանք։ Ես ուզում եմ մի հարցի անդրադառնալ հիմա համառոտ ու հետո բանը։ Սևրի պայմանագրի ուժի մեջ լինելու հարցը։ Ուժի մեջ չէ, թե ուժի մեջ չի։ Չեմ ասում վավերացման հարցը։ Վավերացումը երրորդական ակրկնում եմ։ Փաստաթուղթը կարող է ուժի մեջ լինի առանց վավերացման։ Հենց այս փաստաթուղթը այդ փաստաթղթերից է։ Ու ես հիմա կբերեմ փաստաթղթերը, ինչու է այդպես։ Եվ դա երբեք կասկածել բացի հայերից, որևէ մեկը կասկածի տակ չի դրել Սևրի պայմանագրի ուժի մեջ լինելը։ Հայերը սիրում են, չէ՞, որ մազոխիստական ինչ որ բաներ կա, նաև Կրեմլի իհարկե ակաշներն է երևում այդ մազոխիզմի հետևից, որովհետև Կրեմլը, եթե դու ասում ես Սևրը ոչինչ չա, Կրեմլը փրկի չա հանդես գալիս, եթե Սևրը Հայաստանի լուսավոր ապագան կերտող փաստաթուղթ էր, բնականաբար Կրեմլը շատ ավելի վատ է ներկայացվում այս ամբողջի մեջ։ Այստեղ ես բերել եմ փաստաթուղթը ստորագրած երկրների ցանկը, ձախ կողմի վրա դուք տեսնում եք Սևրի պայմանագրի ստորագրած երկրները, դրանք 13 գումարած 5 են, ինչի եմ ասում գումարած 5, խոսքային մասին է, որ բրիտանական կայսրությունը, երբ որ ստորագրել է, իր դոմինիոններից 5-ը եւս ստորագրել են այս փաստաթուղթը, ասենք Կանադան, Ավստրալիան, Նոր Զելանդիան, Հարավաֆրիկան, Միություն Աջամնակ եւ Հնդկաստանը և երկրներ, կա 13 երկիր և Հայաստանը։ Լոզանի պայմանագիրը ընդհանրապես 6 պետություն է ստորագրել։ Նու ես նկատեմ մի կողմից, դե մյուս կողմից պարզա, որ Թուրքիան է ստորագրել։ Հիմա հարց, այստեղ կարմիրով նշված են այն երկրները, որոնք և Սևրի պայմանագիրն են ստորագրել և Լոզանի։ Սպիտակով մնում է այն երկրների ցանկը, որոնք ձախ կողմի սպիտակում չեն ստորագրել Սևրի պայմանագրի ստորագրել, չեն ստորագրել Լոզանի պայմանագիրը։ Դրանք են Կանադան, Ավստրալիան, Նոր Զելանդիան, Հարավաֆրիկան, այսօր Հանրապետությունը, Հնդկաստանը, Հայաստանը, Բելգիան, Հեջազը, Սաուդյան Արաբիան, Լեհաստանը, Պորտուգալիան, Չեխոսլովակիան։ Հիմա որ այս մարդիկ չեն ստորագրել, այսինքն այս երկրները չեն ստորագրել Լոզանի պայմանագիրը, արդյոք առ այսօր իրանք պատերազմի մեջ են Թուրքիայի հետ։ Մենք հարց տվեք ցես։ Եթե Սևրի պայմանագիրը ուժի մեջ չի, ուրեմն այս երկրները պատերազմի մեջ են, որտեղ չի ստորագրել խաղաղության պայմանագիր։ Բելգիան, արդյոք պատերազմի մեջ այսօր Թուրքիայի հետ։ Իհարկե ոչ, որովհետև Սևրի պայմանագրով ինքը ստորագրել է հաշտությունը։ Հաշտության պայմանագիր, խաղաղության պայմանագիրը ստորագրել։ Նույնը Չեխոսլովակիան, նույնը Պորտուգալիան։ Այն նրանք, որ ասում են Լոզանի պայմանագիրը փոխարինեց Սևրի պայմանագրին, կամ չեղարկեց, այդ ուղղակի տգիտություն են ցուցաբերում։ Իհարկե սա լայնորեն տարածված տգիտություն է, ես կասեի համարյա համատարած տգիտություն է։ Ինչու՞, որտեվ կա շահագրգիր կողմ Թուրքիան այս տգիտությունը առաջ է մղում, կա բանից հասկացող հայկական, այսպես կոչված գիտական շրջանակ, որը հարց ընդհանրապես չի լուսում նա սիրել, բայց կրկնում է սովետաթուրքական քարոշությունը, և կա մի փոքր խումբ օտար գիտնականներ, որոնք անկարապես չեն էլ խորանում, որտեվ սա իրենց համար են հարյուրավոր փաստաթղթերից մեկն է։ Մենք հայերս է, որ պիտի բացահայտենք այս մանրամասները, որոնց մասին ես մասամբ անդրադառնում եմ։ Այս չստորագրած երկրների ցուցակն է, ինչի մասին ես խոսում եի։ Հա, այստեղ դուք տեսնում եք այս փաստաթուղթը ստորագրված Պաղեստինի նկատմամբ մանդատի հարցն է։ Ասեն մեկ ուրիշ փաստաթուղթ է, որը ապացուցում է, որ Սևրի պայմանագիրը ստորագրման պահից եղել է ուժի մեջ։ Ես ձեզ հիշեցնեմ, որ մանդատները տրվում էին Ազգերի լիգայի կանոնադրության 22-րդ հոդվացի հիման վրա, որտեղ հստակորեն դրան էլի կանդրադառնանք, նշված է, որ Օսմանյան կայսրության նախկին տարածքների վրա։ Այսինքն, եթե այդ տարածքը նախկին չի, ապա մանդատ չէր կարող տրվել։ Չէր կարող տրվել այդ տարածքի նկատմամբ։ Հիմա առաջին անգամ Պաղեստինի նկատմամբ մանդատի հարցը քննարկվել է 20 թվականի ապրիլի 25-ին Սան Ռեմոյի ժողովի ժամանակ։ Այդ ժամանակի դեպ քննարկվել է նաև Հայաստանի մանդատի հարցը։ Բոլոր մանդատների արսեսա ցուցակով է գնացել Հայաստանի եւ Պաղեստինի, Սիրիայի նկատմամբ բանը։ Հիմա Ազգերի լիգան հաստատել է բանի նկատմամբ
Palestinii nicatman mandate, xanchor sulisi xanierku tvakan. Ai sincer, în jamanak, e for ancam banak tutunere lozanum chinsk, cel ce masum lozani paimana giristora grel. Ai sincer, vorov ast vomans, turkian herajarvum mere tarasneri. Pdi herajarver vor titrose celner, ai sincer, liner nachkin taratsk. Hima harts. Եթե ծևրի պայմանագիրը ստորագրման պահից ուժի մեջ չէր, ապա ոնց է ազգերի լիգան 24/22 թվականին ընդունել եւ հաստատել Պաղեստինի նկատմամբ մանդատը, կրկնում են նախկին Օսմանյան կարսության։ Նույնը մի փոքր ավելի ուշ սեպտեմբեր 18-ին ազերը ազգերի լիգայի խորհուրդը, այսինքն բարձրագույն մարմինն է դա արել։ Հետո արդեն ամսի 29-ից 23 թվականի դա սկսել է գործել, այսինքն փաստաթուղթը ստորագրվել է, ուժի մեջ է մտվել, բայց գործել է, ինչպես նախատեսված է եղել, 29 սեպտեմբեր 23 թվական։ Էլի հարց է առաջանում, եթե սա իբր տեղի պիտի ունենա Լոզանի փաստաթղթի մոմը, Լոզան ճիշտ է ստորագրվել է 24 հուլիսին է ստորագրվել 23 թվականին, բայց ուժի մեջ է մտել 24 թվականին։ Ելի ստացվում է, որ ես ճիշտ եմ։ Այսինքն, եթե Սևրի պայմանագիրը ստորագրման պահի մեջ ուժի մեջ չգտնվող փաստաթուղթ լիներ, ապա որևէ մանդատ չէր կարող մինչև Լոզանի պայմանագրի ուժի մեջ մտնելը գործեր։ Իսկ բոլոր, կրկնում եմ, բոլոր մանդատները տրվել են մինչև Լոզանի պայմանագրի ստորագրումը։ Ուրեմն դրանք տրվել են Սևրի պայմանագրի հիման վրա, ուրեմն Սևրի պայմանագիրը այդ ժամանակ ուժի մեջ է եւ եղել եւ անկախ վավերացումից։ Այստեղ դուք տեսնում եք իմ արդեն նշած 22-րդ հոդվածը, որտեղ ասում է, ուշադրություն դարձնեք, որտեղ ասում է, որ որոնք վերջին պատերազմի հետևանքով դադարել են լինել նախկինում դրանց կառավարող պետությունների ինքնիշխանության ներքո։ Իսկեն այն տարածքների նկատմամբ կարող է մանդատ հաստատվել, որոնք վերջին պատերազմի հետևանքով դադարել են նախկինում։ Իսկեն պատերազմ ինքը ծնում է որոշակի հետևանք, սա մոռանում են, եւ այդ հետևանքը արձանագրվել ու ամրագրվել է Սևրի պայմանագրով։ Կարճ ասած 22-րդը հստակ է ասում, որ մանդատներ կարող են հաստատվել միայն այն տարածքների վրա, որոնք եղել են։ Եվ այստեղ հստակ 22-րդ հոդված երկրորդ պարբերությունը խոսում է այն մասին, որ որոշ համայնքներ, որոնք նախկինում պատկանել են թուրքական կայսրությանը, հասել են զարգացման մի վիճակի, երբ նրանց գոյությունը որպես անկախ պետություններ կարող է ժամանակավորապես ճանաչվել, պայմանով, որ մանդատակիրը վարչական խորհրդատվություն եւ օգնություն ցուցաբերի մինչեւ այն պահը, երբ նրանք կարողանան միայնակ գոյություն ունենալ։ Այսինքն կրկնում եմ, որոնք նախկինում պատկանել են, formally belonging to the Turkish Empire, նախկինում, այսինքն երբ ուժի մեջ է մտել այս փաստաթուղթը ազգերի լիգայի կանոնադրությունը, իսկ ասեմ այն ստորագրվել է 19 թվականի հունիսի 28-ին, ուժի մեջ է մտել 20 թվականի հունվարի 10-ին, նշանակում արդեն այդ պահին իրենք ճանաչել են, այս փաստաթուղթը ստորագրող երկրները ճանաչել են, որ դա Թուրքիայի մաս չէ։ Իդեպ դա նաև հաստատվել է այն փաստով, երբ որ Հայաստանի մանդատի հարցը մցվում էր Ուդրո Վիլսոնի կողմից քննարկման սենատ, ինքնին փաստի ընդունումը 20 թվականի մայիսին վերջին նշանակում անկախ քվեարկության արդյունք նշանակումա Միացյալ Նահանգների սենատը եւս ճանաչել է, որ այդ պահին հայկական տարածքների վրա, այսինքն Վան Բիտլիս, Էրզում եւ Տրապիզոն նահանգների վրա, որտեղ դա էր քննարկվում, չի եղել Օսմանյան կայսրության տիտղոս։ Սա օրինակ հենց բերված է այդ Պաղեստինի մանդատի եւ Տրանսխորդանանի մանդատի տարածքը, որտեվ երկու մանդատ տրվեց։ Սա բրիտանական մանդատն է, մի մասը Պաղեստինը, դուք տեսնում եք ձախ կողմը, որը հետագայում 46-47-ին, 47-ի նոյեմբեր 20-ի 242-րդ որոշմամբ ՄԱԿ-ի կիսվեց երկու մասի, երկու պետությունների, Իսրայել եւ Պաղեստին, իսկ աջ կողմը կամ ավելի արևելյան կողմը դա Հորդանան, այսինքն Տրանսջորդան այդ ժամանակ, հետո Հորդանան պետությունը,
Անդր Հորդանաներ կոչվում, որտեղ Հորդանան գետից դեպի այն կողմեր արևելք էր, հետո այդ պետությունը մենք տեսնում ենք այստեղ։ Հիմա սա իմ նշած հայկական մանդատի քննարկման եւ մերժման հարցն է, New York Times-ից մի հոդված, երբ 52 երկիր ակները 52 սենատոր դեմ քվեարկեց 23 կողմ մանդատի ընդունման, բայց նորից եմ կրկնում, անկախ այն հարցից, որ ինչ արդյունք ունի ինքնին փաստը ընդունել եւ քննարկել, նշանակում է ընդունել, որ այդ տարածքները եղել են նախկին Օսմանյան կայության նախկին տարածքներ, որ նշանակում է իրենք ընդունել են, որ Սևրի պայմանագիրը ուժի մեջ է եղել, որտեղ միայն Սևրի պայմանագրի մեջ է հստակ գրված, օրինակ 89-րդ հոդվածի մեջ գրված է, որ Օսմանյան կայությունը հրաժարվում է հոգուտ Հայաստանի իրեն այդ նախկին տարածքներից եւ դրա նկատմամբ տիտղոսից եւ իրավունքից։ Կրկնում եմ հարցը նորից։ Եթե Սևրի պայմանագիր առանց վավերացման ուժի մեջ չէր, ապա սենատում այդքան ձեր նման խելոքներ չկային, ասեն, որ այս հարցը ուր եք մցնում քննարկման, Թուրքիան չի հրաժարվել տիտղոսից, որովհետեւ վավերացրած չի Սևրի պայմանագիրը։ Թուրքիան իհարկե հրաժարվել է հենց այն պահին, որով ինքը ստորագրվել է։ Ի դեպ ասեմ, հենց այդ ստորագրումն է, որ հիմք է տվել, նաև եւ ոչ միայն այդ ստորագրումը, նաև օրինակ հրադադարի հայցը ձևակերպված նոտայով Օսմանյան կայսրությունին, կայսրությունից Իսպանիայի թագավորին, որի միջնորդով նաև Ուդրո Ուիլսոնին, դա է հիմք տվել։ Ես հասկանում եմ, որ մարդիկ երբևէ չեն կարդացել Օսմանյան կայսրության այդ նոտան ուղված Իսպանիայի թագավորին, իրենք կարդացել են սովետական, ասես, գիտամերձ, այն օկլանաուչնի, որ ասում էին սովետի ժամանակ, ինչ որ հոդվածներ դանում են խոսում, կրկնում եմ, որը ամբողջովին եղել է քարոշչություն, բայց ոչ գիտական։ Ես ասեցի, որ սովետական կներեք, Հայաստանի Հանրապետությունում անդրադարձ չի եղել բացառությամբ, ես նշեցի այդ քարտին 2020-ի օգոստոսի 10-ի առիթով եւ մի հոդված հարցազրույց, որը այն ժամանակ Հայաստանի նախագահը Սիրիայի Ալ-Ազմենա թերթին հարցազրույց տվել Սևրի պայմանագրի մասին։ Այստեղ կարևորը մի հետաքրքիր ձևակերպում է, որ Արմեն Սարգսյանն ասում է, Սևրի պայմանագիրը օրինական, միջպետական, նաև դեֆակտո գործող փաստաթուղթ է։ Եվ վերջից էլ մի հատված կարդա, այս շարքում Սևրի հաշտության պայմանագիրը կարող էր նպաստել հայկական հարցի լուծմանը եւ հայ ժողովրդի համախմբման իր պատմական հայրենիքի տարածքների վրա։ Սա այդ հոդվածն է, Ալ-Ազմենա։ Առայժմ այսքանը, մենք այս մեր ընդհանուր ամփոփ անդրադարձը Սևրի պայմանագրին սանով կավարտենք, բայց մենք խոստանում ենք ձեզ, խոստանում եմ ձեզ, որ հետագայում մենք ոլորտ ալ ոլորտ կանդրադառնանք, որտեղ սա կարևորագույն փաստաթուղթ է, սա առ այսօր ուժի մեջ գտնվող փաստաթուղթ է, այս փաստաթղթի հիման վրա է ձևավորվել ներկայիս միջին արևելքի ողջ իրավական քաղաքական պատկերը, Բալկաններում 1990-ականներին գործընթացները ավարտին հասնելուց հետո վստահաբար ալիքը մոտենում է միջին արևելքին, այս ալիքը մեզ համար կարող է լրջագույն, մեծագույն հնարավորություններ ստեղծել, բայց կարող է լրջագույն վտանգներ ու մարտահրավերներ։ Մենք սան պիտի պատրաստ լինենք, մեզանից է կախված լինելու, որ այդ ալիքի ազդեցության տակ մենք ունենանք հաջողություններ, թու կորուստներ։ Եվ ջայլամի քաղաքականությունը գլուխը մցնել քաղաքական ավազի մեջ եւ մտածել, որ սիրաշահելով թշնամուին կարելի է ինչ-որ մի բանի հասնել, դա ոչ թե պարզապես վտանգավոր քաղաքականություն, դա պետականակործան, ազգակործան քաղաքականություն է։ Մենք մեր բոլոր հնարավորությունները եւ միջազգային իրավունքի բոլոր գործիքները պիտի պատրաստենք, պատրաստ ունենանք այն պայքարին, որի մեջ մենք ներքաշված ենք, անկախ մենք ուզում ենք դա, թե չենք ուզում։ Երբ որ քաղաքական փոթորիկը գալիս է, քեզ չեն հարցնում, դու պիտի պատրաստվես եւ ոչ թե փորձես քաղաքական ջեբգիրությամբ
իբր թե խուսափես այդ փոթորիկից։ Կան իրավիճակներ, որ քեզանից կախված չեն։ Սևրի պայմանագիրը դրանցից մեկն է, Սևրի պայմանագիրը չեն ստեղծել հայերը, չի ստեղծվել հայերի համար, բայց վերաբերել է հայերին։ Եվ այն տխմարներն ասում են, այ եթե Սևրի պայմանագրի հետևից չգնային հայեր այս կներ, ի՞նչ ասում հետևից չգնան։ Հայեր ի՞նչ կապ ունեն Սևրի պայմանագրի ստեղծման հետ։ Կրկնում եմ, Սևրի պայմանագիրը ստեղծել է բրիտանական կայսրությունը, Ֆրանսիան եւ Իտալիան։ Հայերին տվել են ինչ որ իրավունքներ։ Ուզում են հայերը իրավունքները, չեն ուզում այդ իրավունքները, դա տարբեր բաներ են, բայց միևնույն է դա մեզանից կախված չի։ Առայժմ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։